Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեր ավանդույթի համաձայն միջև օրակարգը անցնել է մի քանի հանձնարարականներ. Տրանսպորտ. Ակտուալ են մնում գյուղական բնակավայրերում տրանսպորտի աշխատանքների կազմակերպման հետ կապված խնդիրները. Ելնելով դրանից, հանձնարարում եմ ՀՀ տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությանը և ՀՀ տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը մարզպետների հետ համատեղ ուսումնասիրել բարձրացված հարցը, չսահմանափակվելով միայն Երևանի մերձակա գյուղերում տրանսպորտի սպասարկման խնդրով, մասնավորապես ներկայացնել այն բնակավայրերի ցանկը, որտեղ տրանսպորտային սպասարկումը ընդհանրապես չի իրականացվում, նշելով դրա պատճառները, ինչպես նաև ներկայացնել վերոնշյալ խնդիրների վերջնական կարգավորման հստակ առաջարկություններ. Լիցենզավորման մասին. Լիցենզավորման մասին գործող օրենսդրության համաձայն կան լիցենզիաների տեսակներ, որոնք տրամադրվում են բացառապես իրավաբանական անձանց. Իրատեսական է լիցենզիաների որոշ տեսակները իրավաբանական անձանց տրամադրել բացառապես էլեկտրոնային եղանակով, օգտագործելով արդեն իսկ կայացած ենթակառուցվածքները. Հանձնարարում եմ լիցենզիա տրամադրող պետական մարմիններին ուսումնասիրել իրավաբանական անձանց միայն էլեկտրոնային եղանակով լիցենզիաները տրամադրելու հնարավորությունը և ներկայացնել առաջարկություններ. Հանձնարարականի էությունը, կարծում եմ, պարզ է, այստեղ ասելիք չկա. Ընդերքի հետ կապված. Հանձնարարում եմ էներգետիկայի ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարին 3 շաբաթյա ժամկետում ներկայացնել ընդերքի ոլորտում տիրող ներկա վիճակի համալիր վերլուծություն, մասնավորապես տրված թույլտվությունները ըստ հանքավայրի տեսակի, տրված թույլտվությունների համապատասխան կնքված պայմանագրային պարտավորությունների կատարման իրավիճակը, պայմանագրային պարտավորությունները խախտած ընկերությունների նկատմամբ օրենքով նախատեսված գործի կազմը և դրա կիրառման մոտեցումները. Նույնպես կարծում եմ հանձնարարականի իմաստը պարզ է։ 4. Հանձնարարական. Տևական ժամանակ է, ինչ բնակչության շրջանում դժգոհություններ են առաջանում ՀՀ արդարադրության նախարարության դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության գործունեությունից։ Մասնավորապես դրանք առնչվում են ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար վարչական տուժերի հարկադիր կատարման ընթացքում առաջացած խնդիրներին։ Օրինակ, քաղաքացուն չեն ծանոթացել վարչական ակտի մասին, բայց իր դրամական միջոցները արգելանքի են վերցվում կամ գույքի վրա արգելանք է դրվում, բայց քաղաքացուն չեն տեղեկացնում և այլն։ Հանձնարարում եմ ՀՀ արդարադրության նախարարին, առաջինը, ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները, որպեսզի կատարողական վարույթ հարուցվի միայն, եթե ամբողջովին պահպանված են օրենքով նախատեսված պահանջները։ Երկրորդ, եռամսյակը մեկ ամփոփ էլ և տեղեկություն ներկայացնել, թե որ մարմիններն են ակտեր ներկայացնում կատարման չպահպանելով օրենսդրության պահանջները։ Երրորդ, մեկ ամսյա ժամկետում ներկայացնել առաջարկություն հարկադիր կատարողի կողմից պարտապաններին վերջիններից գույքի վրա արգելանք դնելու մասին անհապաղ ծանոթացում ապահովելու համար անհրաժեշտ մեխանիզմների, էլ փոստի միջոցով, SMS և այլն։ Պարոն Հարությունյան, նաև կխնդրեմ ձեզ ազգային ժողովի կառավարության ծրագիրը ներկայացնելուց հետո մենք ամփոփենք և հասկանանք նախորդ հանձնարարականների իրավիճակը, կարգապահությունը և նաև բովանդակությունը կատարման։